Եղանակը բարենպաստ է թռիչք ուղին ազատ 4 ժամ օդում ու բարեհաջող վայրեջք։ Տարոն ավիաավիաընկերության օթանավը Հորդանանից հասավ Գյումրի։ Հայկական ավիաշուկայի մտնում Տարոն ավիան, ավիաընկերությունն ունի Boeing տեսակի 131 տեղանոց 3 օթանավ։ Հենց նոր տեղ սպասարկումից է հելել, այնպես որ խնդիր չկա։ Թրիշկին տասկում են ստուգվել է։ Մենք ամեն ինչ կանենք, ինչ մեզանից կախված է, որ հայ ուղևորը իրան լավ զգա, մեր ավիաընկերությունը, մեր ինքնաթիռում։ Տարոն ավիայի սեփականատերը Շիրակցի է։ 2007 թվականից գործող ավիաընկերությունը փոխադրումներ է իրականացրել Արաբական Էմիրություններում։ Քաղաքացիի վարչության պետը նշում է, որ Շիրակ օթանավակայանն այսօր շահավետ պայմաններ է առաջարկում, որպեսզի Շիրակցի ներդրողը վերադառնա հայրենիք։ Լիբերալ ազատականացված շուկայի պարագայում տեղական ավիաընկերություն ունենալը հնարավոր է եւ նույնիսկ երկրորդ է։ Ինչի ականատեսնենք մենք այսօր, որովհետեւ շատ դեպքերում մարդիկ շատ ոչ այդքան օպտիմիստորեն էին նայում բաց երկինքի քաղաքականությանը, նույնիսկ շատ դեպքերում ասելով, որ մեկը մյուսին հակասում է, եթե ունենք բաց երկինք, ապա չունենք տեղական ավիափոխադրող։ Ինչպես տեսնում եք, մենք ունենում ենք այս պահին երկրորդ ավիափոխադրողը եւ մեզ համար ինչը շատ կարեւոր է եւ ինձ համար հանձնապես, որ դա տեղի ունենում Գյումրու Շիրակ օթանավակայանում։ Ավիաընկերությունը կանոնավոր եւ ոչ կանոնավոր չվերթերք իրականացնի առայժմ 3 ուղություններով՝ Կրասնոդար, Սամարա, Ռոստով։ Հետագայում նախատեսվում են թռիչքներ նաեւ եվրոպական երկրներ։ Տարոն ավիաավիաընկերության առաջին օթանավը կրում է Մհեր Մկրտչյանի անունը, նրա պատվին ինքնաթիռի վրա գրառում է արված։ Օթանավը Գյումրիի երկին կբարձրանա ապրիլի 25-ին, ուղությունը Կրասնոդար։ Տոմսերը վաճառվում են նաև օնլայն, գները սկսվում են 10,000 դրամից։ Յուրաքանչյուր ուղևոր իր հետ կարող է վերցնել մինչև 7 կիլոգրամ ձեռքի եւ մինչև 25 կիլոգրամ սովորական ուղեբեռ։ Գները այսօրվա դրությամբ կպահպանվեն առայժմս, բարձրացնել տեղ չունենք այսօրվա դրությամբ։ Հետո ժամանակի ցուցկը հանել են 10,000 դրամները, առանավիգացիոն ծախսերի 50%, մեծոն են հանել, այդ էլ շատ բարենպաստ պայմաններով սկսենք այդտեղ աշխատել, բիզնեսի համար շատ հայկական պայմաններ։ Ստացել են կառավարության աջակցություն, ավիացիայի վարչության աջակցություն։ Մենք գիտակցենք, որ մրցակցությունը շատ բարձր է լինելու, բայց այնուհանդերձ հաշվի առնելով Գյումրու օթանավականի վերագործարկման ուղղված քայլերը կառավարության, մենք հույս ունենք, որ մեր հայրենակիցները, մասնավորապես Շիրակի տարածաշրջանի բնակիչները, նախապատվությունը կտան հենց մեր ավիաընկերությանը եւ մենք կարողանանք բարեհաջող իրականացնել մեր արջև դրված ծրագրերը։ Ավիաընկերության աշխատակիցները հայեր են, մի քանի տասնյակ մասնագետներ են վերապատրաստվել։ Մհեր Մկրտչյանն ու մյուս օթանավերը կբազավորվեն Շիրակ օթանավակայանում։ Նազել Ելվակյան, Արթուր Մարգարյան, այսօր։